Անուն հոր եւ որդու եւ օգու ին սրբո, ամեն։ Հերու բահեզիս ծուրութենե եւ բարաբութենե։ Փրկեզիս չար ընկերները, չար օրինակները եւ բոլոր վտանգներեն ու փորձություններեն։ Եվ ընդունե հորս եւ մորս, եղբայրներուս եւ քույրերուս, ամբողջ ընտանիքիս եւ բարեկամներուս, ինչպես նաև բոլոր մարդոց համար իմ խնդրանքս, բոլորնալ հիշեք ու սիրույթ մեջ եւ բոլորինալ արադորեն դուր կուպարի բարքեներդ, թե հոս եւ թե հավենական գյանքի մեջ, որովհետեւ քու գտեն պարկը, բադի ու զորությունը, հավիդյանս հավիդենից, ամեն։ Բարի լույս, բարի արևոտ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, գողջունենք ձեզ Երևանեն Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցիաց եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով։ Եւ փառք ուտանք ամեն բանի համար, քոհացող ենք եւ ինչ որ ենք եւ ունինք, դիրոջ մով ունինք սիրելներ, մենք մեզ մեն ոչ մեկ բան ունինք, անչամբարդավանանք, ինքնահավան չդառնանք, միշտ համեստությամբ եւ խոնարհությամբ ընդունիք դիրոջ օրհնությունները եւ բարիքները շնորհակալական գիտակցությամբ եւ հսկացումով։ Այսօր պիտի ընթերցեմ հետեւյալ խորակրով հատվածը. «Ասկե ետ իր հեղինակությունը պետք է զորանա, իսկ ես հրաբարագե պետք է քաշվիմ»։ Ավետարանց թողանու 3:30։ Զաստված մգրդող մարդուն Հովանես մգրդիչին խոստն է ասիգա։ Աստված բարդականություն մտված էր Հովանեսի։ Հովանես իր բարդականությունը լիովին գադարել է ետք, այժմ ժամանակը հասած կնգադե կաշվելու հրաբարագեն, որպեսի ամեն հայացք ուղվի Հիսուսի և ամեն պարկ ու բադիվ միայն անոր ընձայվի։ Առաջին երկու տասերը, որ Հովանես մգրդիչեն գսորվին, հետևյալներն են։ Առաջին. «Ոգի իբրին աշխարհիր գադարել ազդուգով մեզի հանձնված բարդականությունը, ինչպես հրավ Հովանես»։ Երկրորդ. «Ամբողջացնել է ազդուգով մեզի հանձնված արաքելությունն ու բարդականությունը, Հովհաննեսի նման պետք է քաշվիլ հրաբարագեն և թույլ տա, որ Աստված ինքը լա փարավորվողը»։ Շարունակելի. Այո, սիրելիներ, այստեղ մեզի գիտակցության կհրավիրե, որ ինչ որ բարդականություններ կվերցնենք մեր ուսերուն, նախ կատարենք հավատարմությամբ, անկեղծությամբ և նախանձավորությամբ, ապա երբ կվերջանա այդ արաքելությունը, բարդականությունը, այդ բոլորին մեջ զգուշ լինենք, որ մեր անձերը չփարավորվին, այլ միշտ Աստված փարապանվի։ Ձեզ գմաղթենք օրհնյալ բարի աշխատանքի օր, թո Աստված անկործչի ցկե որևէ մեկ մարդ, որտեվ անկործությունը չարություն գհրավիրե մեր կյանքերեն ներս, փորձություններու գարաշնորթե մեզի, եւ գրնանք սխալ ճամփաներու մեջ մտնելով մեր արժանադրիվ կյանքի մասի մտածել։ Աղոթենք մեր բոլոր հիվանդներուն համար, ճամփորդներուն համար, որոնք ճամփորդության մեջ են այսօր, թող Աստված ընկերակցի սիրենք և ապահով հասցնի իրենց վայրերը, թող Աստված ուժ և զորություն տա բոլոր աշխատողներուն և ծառայողներուն, թող Աստված համբերություն տա բոլորիս, որովհետև շատ դժվար ժամանակներում մեջ ենք բոլորս, ալ թյուրասկաց և շուտ փորփոքող, այնպես որ ինքնազսպումի շնորհքը տա բոլորիս, որ միշտ խոհեմությամբ գարնանք իրարու հետ վավիլ, այնպես որ մեգումը չի վիրավորենք մեր այս
ընթացքին մեջ։ Աստված համբերությունն է բոլոր հիվանդներուն, հիվանդներուն զարայողներուն, եւ միշտ հույսով եւ հավատքով սպասենք անոր միջամտության, որպեսի մեր բնական կյանքին վերադառնանք սիրեներ։ Առողջ եղեք, ուրախ եղեք, միշտ համբերադար եղեք։ Բարի եւ հաջող օր ձեր բոլորին, խաղաղ օր ձեր բոլորին։